Հա, պրոֆ։ Ահա, լողացրեցի, մազերն էլ կտրեցի, ոնց ա։ Էս հաստատ Մաշան ա։ Մաշան ա։ Մաշան ա։ Հա, մի րոպե, մի րոպե։ Էս տորտը էս ա։ Մի անգամ կքսեմ դեմքի, որ չտնեմ վնասված։ Պատրաստ եղի։ Վախ, երեխեք, մերսի շատ։ Էս Բգո ինձ վարձած տունն ա։ Չէ, Մաշս, ճիշտն ասած, այդ տան հետ մի քիչ խնդիրներ եղավ։ Անինի ասեց, եկեք գնանք մեր տանը, նշենք, որ ծնունդը չփչանա, էլի։ Անլուրջ։ Դե հա։ Ան, ես չէի պատկերացնում, որ այսքան իմ վատ արարքներից հետո դու իմ հանդեպ այսքան բարի կգտնվես։ Մաշ, ես այս ամեն ինչը արել եմ, որովհետև զգացել եմ, դու էլ առաջվանը չես։ Լավ, քանի չենք հուզվել, եկեք նվերը տանք։ Մաշ, դու աչքերդ փակի։ Փակեցիր աչքերդ, Մաշս։ Հա, պրո։ Դե գնամ նվերը բերեմ։ Ջեկո, Ջեկո, Ջեկո։ Երեխեք, շուն եք նվիրում։ Պրո, շանը լողացնելուց ուղեղդ էլ ես լվացել, ի՞նչ է այդ կատարվում։ Դե Դավս, սենց առիթների մի քիչ լարվում եմ։ Բայց էս ի՞նչ շուն ա։ Ի՞նչ ցեղատեսակ ա։ Ցեղատեսակը չգիտեմ, բայց ծախող ասես լավ խելացի ա։ Լավ, լավ, այդ շանը տար բալկոն, գնանք սեղան նստենք։ Աչքից բեկսու մի կսեմ։ Շնորհավոր ծնունդ, իմ առաջին պատվիսչիկ։ Մաղթում եմ քեզ, որ այս կյանքում միշտ լինես օնլայն, կյանքում վատ փոշ չունենաս, որ մեկը դառնա երկուս, երկուսը երեք, երեքը չորս, ու տենց 1000, 2000, 3000 լայք քեզ։ Միշտ լինես նենց սիրուն, որ կյանքում ֆիլտրի կարիք չունենաս, կոմենտներդ միշտ տրաքեն ու դրանից չուզողներդ էլ հետը տրաքեն։ Լսի, էջդ միշտ ուրախ առիթներով մտնենք ու միշտ ժպտաս։ Դե որովհետև տխուր նկարները քիչ լայք են էլի հավաքում։ Վիկա, մի հատ օֆլայն եղի։ Մաշ ջան, ծնունդդ շնորհավոր, ցավդ տանեմ։ Քեզ լիքը փող եմ ցանկանում։ Էս է իմ ու Բգոյի կողմից քեզ։ Վախ, երեխեք։ Կատու։ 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 Շուն։